Վատա պետք է գնամ։ Գիտեմ, որ վատա, բայց... Բայց արդեն ուշա։ Ուշա։ Շատ ուշա։ Դե գնա լավ։ Գնա։ Աղելի կգամ, հա։ Չեմ ուզում գնալ։ Գիտեմ, որ մի չել ուշանաս պապատ մամատ հետ խոսալը։ Դու դրանից նեղվել ես, չէ։ Գիտես, չէ՞, որ ես չեմ սիրում, որ դու նեղվում ես։ Ես չեմ ուզում, չէ՞ գնամ։ Ես էլ չեմ ուզում։ Կզանգես էսօր։ Անպայման։ Ավելին ես վաղը գամ քո հետևից դպրոց։ Հա։ Բայց մի հոգը, բան չես մոռացել։ Է։ Չէ, ոնց որ էլ ինչ-որ բան ես մոռացել։ Ինչ ես ուզում, մի անգամից ասա։ Ես ինչ ա։ Ես քոնն ա։ Իմը չի։ Քոնն ա։ Իմը չի։ Քոնն ա։ Քոնն ա։ Լավ ա։ Շատ։ Սիրում ես։ Пока. Կզանգեմ ապայման։ Ես գիտեի։ Ես գիտեի, որ այսօրը կգա։ Ոնց գիտեի։ Թողտեղ այդ գետինը մտնի, որ թողել է իր երեխուն ու կնոջը գնացել է։ Ես պետք է համաչեմ, հա? Մի վախեցի, սոված չես մնա։ Փողը չի պակասի։ Անամոթ։ Ես փողի մասին չեմ մտածում։ Ես իմ երեխու համար եմ անհանգստանում։ Ես էլ իմ երեխու մասին եմ մտածում։ Վերջացու, հա, եթե չեմ ուզում խոսեմ։ Ես իմ այն վիճակում չեմ, որ նստեմ ու վիճեմ, եղա։ Անիցվե այն օրը, որ մտար մեր տունը։ Անիցվես դու։ Այ աստված, քանդեցիր տունս, քանդեցիր տունս, քանդեցիր… Ես? Ինքդ գնայիր, ինչի ինքդ չգնացիր, հա? Իմ տղեն, ես տարիքում, ընգնի փողոցները, դու հասկանում ես ինչ ես արել, դու գիտես ինչ ես բերել իմ գլխին, տարդ ես անում, դարդեսանում, որ առանց փող ես մնալու, հա? Դե փողից բացի դու ուրիշ բանի մասին մտածում ես? Բոլորը գիտեմ, որ դու փողից բացի ուրիշ բան չես տեսնում։ Այ Աբիկ ջան, Աբիկ, ես ինչ արեցիր, ես ինչ արիր, ես ինչ փորձանք բերիր քո գլխին։ Աստված ջան, ասում եմ ջան, գնես։ Արի գնամ խոհանոց հաց կեր։ Չէ։ Արի մի բան կերել իմ հաց։ Չէ։ Ինչի՞։ Սզվում եմ ձեզ։ Աչկերս վառվում են։ Ուր էր այսքան ժամանակ։ Տանը։ Այնչի չէր գալիս։ Ով էր եկել։ Ես ես մաչեմ ուզում եմ կեզ հետ վիճել, կո ես վիճակում, բայք ուզում որ հասկանաս, ու շատ տկեղ բան ես արել։ Չեմ հասկանում։ Չես նրան ասել, որ կոմարը ետ ու է դարձնել, ու նհասկանում ես, թե ինչքան տկեղ բան ես արել։
Ես հույս ունեմ, որ մենք իրան էլ չենք տեսնի։ Չէ։ Ես խնդրեցի նրան, որ վերադառնա մեր տուն աշխատելու։ Այլ ասաց կմտածի։ Չեմ հավատում։ Խնդրել ես, հա՞։ Եվ քո փոխարեն ներողություն եմ խնդրել նրանից։ Հույս ունեմ, որ կների և կվերադառնա մեր տուն աշխատելու։ Չէ, խնդրում եմ, չելի։ Վերջացրու։ Խնդրում եմ, թող ինքը չգա, արի ուրիշ աշխատող վերցնենք, մի բան անենք, խնդրում եմ։ Լիլիա, վերջացրու, լավ։ Խնդրում եմ։ Ձեր դու քեր, մի ես։ Խնդրում եմ, մի գտա։ Խնդրում եմ, մի գտա։ Ես ուզում եմ վերջացրու, խնդրում եմ։ Ես դու չգա, խնդրում եմ։ Հանգստացիր։ Խնդրում եմ, դուք չգա, խնդրում եմ։ Լսիր ինձ, ես չեմ հասկանում, ինչ ես քեզ այդպես պահում, ինչ ես անում հատան տղի, առանց պատճառի լացնում, Հանգստացիր, շատ վատ եմ զգում, Արիշ։ Հիվանդ ես։ Չգիտեմ, բայց շատ թույլ եմ, գլուխը ցածրում, չեմ կարողան ոչ մի գործ անեմ, երկու օր ճաշ չեմ ըմբել։ Բա տատանուրա։ Գնաց։ Պարզա։ Պապան էլ չի զանգել։ Չէ, ես էի ասում, որ չի զանգելու, մոռացել ա, որ երեխա ունի։ Չես ուշանում։ Գնում եմ արդեն։ Մարիշ, ուշ ես տուն գալիս։ Լավելի մամա։ Ինչ լավելի, Մարիշ։ Գնում եմ դասի, մի փչացրու դրամադրությունս։ Մարիաննա, ինչ ես ուշանում։ Ուր ես լինում։ Զանգել ես հորդ։ Պետքա զանգեիր, չէ։ Թող իմանա, որ պետքա վարձը տանք ու հազարումի գործ ունենք անելու։ Մամ, չեմ հասկանում, հիմա ինչի վրա ես ճղայնացել։ Որ ուշ եմ գալիս, թե որ պապային չեմ զանգում։ Ինչ տոնով ես հետս խոսում, Մարիաննա։ Ես ինչ էլ որ անում եմ, էդ քո համար ա։ Գիտեմ, պետք չի ամեն անգամ նույն բանը ասել։